40 զոհ Պաշտպանության բանակում 2024 թվականին։ Դատախազություն նորերս հրապարակեց վիճակագրություն, ըստ որի ծառայության հետ կապ ունեցող հանգամանքներում զոհվել է 27, ծառայության հետ կապ չունեցող հանգամանքներում 13 զինծառայող։ Այս ցուցանիշն ինչպես են գնահատում Պաշտպանության նախարարության պաշտոնաթող գործիչներն ու իրավապաշտպանները, որոնք են պատճառները։ Համակարգային է, թե ներսում ինչ-որ բաժիններ են թերանում։ Թշնամու փամփուշտից Երկրապահ կամավորների միության 4 անդամ է զոհվել։ Մյուս դեպքերը սպանության, ինքնասպանության ու ինքնասպանության հասցնելու, ճանապարհատրանսպորտային եւ այլ դժբախտ պատահարների հետևանքով է եղել։ Խնդիրը համակարգային է, կարծում են զրուցակիցներս։ Երբ որ վիճակագրությունը նայում ենք իրենց հայտարարված թվերով, բարձում է, որ տարբեր պատճառները տարբեր են։ Հենց այդ տարբեր պատճառներն էլ խոսում են նրա մասին, որ խնդիրներն են շատ։ Եթե միայն, ասենք, չգիտեմ, առողջության պայմանավորված մահվան ելքերն են, կարելի է դա, ասենք, կապել զուտ մեկ ոլորտի խնդրի հետ, բայց պատճառները այսպես միմյանցից շատ տարբեր լայն դիապազոնի մեջ են։ Հայաստանի աշխարհագրությունը փոքրացել է 2020 թվականից հետո։ Հայաստանից Արցախ այլևս կամավոր ծառայության չեն գնում զինվորները։ Այսպես կոչված խաղաղության է ձգտում իշխանությունը Ադրբեջանի հետ։ Այդ դեպքում ինչու է զոհերի թիվը 40։ Իրավապաշտպան Ժաննա Ալեքսանյանի խոսքով կարգ ու կանոն հաստատելու խնդիր կա Պաշտպանության նախարարությունում։ Զոհերը, երբ որ ներսում բանակի տեղի են ունենում, դա համակարգային խնդիր է։ Դա չի կարող ոլորտների հետ կապված լինել, ուղղակի դա բացառվում է, որովհետև զինվորը գտնվում է պետության հովանու ներքո փակ համակարգում։ Թվերի մասին գուցե այս տարի մի քանի թվով նվազել, բայց տենդենսը, որ այս իշխանությունների ժամանակ բարձրացել են թվերը, զոհերի բավականին շատ էին, ու հիմա 40-ը դա քիչ թիվ չի։ Զինվորական դատախազ Գրիգոր Էլիզբարյանի փոխանցմամբ 2023 թվականի համեմատ 2024-ին զինված ուժերում ընդհանուր դեպքերի թիվը նվազել է 2350-ից դարձել 2093։ Պատահարները 803-ից նվազել են 762-ի։ Ենթադրյալ հանցագործությունները 1555-ից նվազել են 1331-ի, որոնցից զինվորական հանցագործությունները 847-ից դարձել են 715, այլ հանցագործությունները 708-ից դարձել են 616, ծանր հանցագործությունները 242-ից դարձել են 178, առանձնապես ծանր հանցագործությունները 78-ից դարձել են 39։ Նախորդ տարի բանակում ինքնասպանության եւ սպանության 12 դեպք է գրանցվել։ Իրավապաշտպան Նազելի Մովսեսյանի խոսքով իրենց եւ դատախազության տարածած վիճակագրությունում անհամաձայնություն կա։ Արձանագրել էին ինքնասպանության 9, սպանության 3 դեպք։ Մինչդեռ դատախազության տվյալներով ինքնասպանության 7, սպանության 5 դեպք է հրապարակված։ Իրավապաշտպանի խոսքով լրացուցիչ հստակեցման են սպասում դատախազությունից։ Մինչ այսօր չունենք դատախազությունից ստացված համերգ գրավոր հարցման պատասխանը չենք ստացել, որտեղ հստակ կլինի, թե որոնք են այն դեպքերը, որոնք դասակարգվել են, սպանություն մեր դիտարկմամբ, 3-ը եւ իրենց դիտարկմամբ 5-ը եւ ինքնասպանության դեպքում 7 եւ 9 տարբերությունները պիտի հասկանանք։ Զինծառայողի զոհվելու փաստը ցավալի, բայց անխուսափելի է ցանկացած պաշտպանական համակարգում, կարծում է Արտակ Զաքարյանը։ Պարզապես պետք է հստակ հասկանալ, որտեղ են խնդիրներն ու դրանց լուծումները։ Զինված ուժերի այս իրավիճակից դուրս բերելու ամենակարևոր խնդիրը նաև բարեհոգեբանական մթնոլորտն է։ Այս իշխանությունները նույնիսկ հասարակության բարեհոգեբանական մթնոլորտն են պահում ահուսարսափի մեջ, վախի մթնոլորտի մեջ։ Մի կողմից քաղաքական նպատակներով, քաղաքական բռնաճնշումներով, մյուս կողմից Ադրբեջանի անունից վախացնելով։ Զինծառայողների զոհերի թիվը 2024 թվականին, ինչպես եւ նախորդ տարիներին, դեռևս բարձր է։ Սուրեն Պապիկյանի խոսքով քայլեր են ձեռնարկվում բանակը բարեփոխելու համար։ Զինված ուժերում շարունակում են լինել խնդիրներ, ցավալի դեպքեր, այդ թվում նաեւ մահվան դեպքեր, եւ ինչպես նշվեց, այո, դրանց բացահայտումները շատ կարեւոր են ու էական է, որ վերջին տարիներին մենք չունենք չբացահայտված դեպքեր։ Բայց միևնույն ժամանակ շատ կարեւոր է, որ մենք մեր աշխատանքով կարողանանք կանխել այդ դեպքերը։
Համակարգային բարեփոխումների ցանկում է պաշտպանության բանակը ղեկավարողների փոփոխությունը։ 2020 թվականի պարտությունից հետո Ազատի կացարանում բռնկված հրդեհից հետո զինված ուժերը նույն պաշտոնյան է ղեկավարում։ Ինչպես։ Զաքարյանի խոսքով խնդիրը միայն սահմանին չէ, այն ավելի խորքային է, համակարգային։ Պետք է շտկել ռազմական համակարգի կազմակերպչական, վարքային ու կառավարման մասերը։ Անի Աբաղյան, Մհեր Դավթյան, Նոնա Գևորգյան, ABC Media։